Վարդան վարդապետ այգեքցի, խրատներ, խոստովանության, զղջման և ապաշխարության մասին։ Եվ ահա հասնելով ժամանեցինք առաքինության գլուխ և մայր խոստովանությանը զղջմամբ և ապաշխարությամբ հանդերձ, որը բարձրագույն աշտարակն է Աստծո Սուրբ Եկեղեցու և հույսը Սուրբ Ավազանի բոլոր ծնունդների, որն անապ ցանկալի և սիրելի Աստծուն և Աստված գովում է այն հին ու նոր կտակարաններում։ Բոլոր սուրբերը նույնպես Աստվածային գրքերով հորդորում են մեղավորներին ետ դառնալ ապաշխարել և ընկնել Աստծո առաջ։ Քանզի Աստված շատ է կամենում և սիրով գտությամբ կանչում է ամեն մեկին և մեղավոր դարձով ցնցում է ուրախությամբ, բայց հույժ տրտմում է, երբ իր անարած ձեռքով ստեղծվածը անզեղ չէ մնում։ Եվ դարձյալ ով Աստվածաստեղծ իշխան, Աստվածաշունչ գրքերից քննենք նաև այս անեզր երանության ու կատարյալ բարեգործության գեղեցկությունը, որ Աստծուց օդ արածածին կրկին ետ է բերում առաստված և ժառանգորդ դարձնում նրա անհաս պարգևներին։ Եվ արդ Աստծո ստեղծած բոլոր երախտիկներից առավել մեծն ու զարմանալին խոստովանությունն ու զղջման հույսն է։ Եվ դու ով մարդ, մի հուսահատվիր, եթե շատ են քո անցանքները, որովհետև քո բազում չարիքներն ու անցանքները չեն կարող հաղթել Աստծո ողորմությանը, և առավել համարձակ թող լինեն խոսքերս, որովհետև Աստված անբավելի և անսահման է մեծությամբ և անճարելի առավելությամբ, քան չար Սատանան, որովհետև նրա արարիչն ու տերն է, ինչպես նաև առաքելու է նրան անշեջ հերի մեջ։ Նմանապես էլ Աստծո գութը, ողորմությունն ու մարդասիրությունը առավել բարձր է ու մեծ, քան Սատանայի չարությունն ու մեղքերը, որ գործել է տալիս մարդկանց։ Եվ ինչպես փոքրիկ հուրը չի կարող վնասել համատարած ծովը, այնպես էլ աշխարհում գործող բոլոր չար մեղքերի բազմությունը, երբ մեղավոր գալիս է զղջման խոստովանությամբ և ապաշխարությամբ, անհայտանում և ջնջվում են Աստծո ողորմության առաջ։ Եվ կամ ինչպես մոմ, որ հալվում է կրակի առաջ, կամ էլ ծխի պես, որ ցնդում է։ Միայն հավատ և հույս ունեցիր անձիդ մեջ, դուրս եկ մեղքերից և թող դրանք և ստույգ կերպով հավատա, որ Աստված կարող է քեզ ապրեցնել, որովհետև իր որդուն իսկ չխնայեց իր թշնամիների առաջ։ Քանզի առավել փրկում և ուրախանում է, և սիրելիներս և բարեկամներս դառնում ենք դեպի նա, նայր և տես օրինակը և մի հուսահատվիր, ով մարդ, աշխարհում չկար այնպիսի մեղք և չար անօրենություն, որ չգործեցին նինվեացիները, բայց երբ զղջացին, սակավ օրեր արտասուքով հանգցրին Աստծո բարկության հուրը։ Մեծն Դավիթը շնացավ և սպանեց, բայց Աստված ընդունեց նրա դարձը մեղան և արտասուքը։ Իսրայելի Մանասե թագավորը սղոցեց մեծն Եսային և Աստծո ժողովրդին բռնությամբ կրապաշտության դարձրեց, բայց երբ ետ դարձավ և ապաշխարեց Բաբելոնի երկաթե բանտում և զղջման վասած տեր ամենակալը, Աստված ուրախացավ նրա դարձի համար և կրկին անգամ նրան թագավոր դարձրեց Երուսաղեմում։ Տես նաև Պետրոսի դառն արտասուքը, որ ջնջեց ուրացության թարախը, նա իր Պողոսի խոնարհությանը, որ անարգ և հալածող կոչեց ինքն իրեն և ամենայն մեղավորած գլխավոր։ Հիշիր նաև Մաքսավորին և մի մոռացիր նրա գործը, որ գոչում էր տաճարում. «Աստված, քավիր ինձ մեղավորիս»։ Ղուկաս ԺԸ 13. «Աստված, քավիր ինձ մեղավորիս»։ Եվ ջնջվեցին նրա բազում անօրենությունները, և իջավ արդարացած, «Վերցրու և պահիր ավազակի հավատքը, որը մի խոսքով ջնջեց անսահման մեղքերի թարախը և բացեց դրախտի փակված դուռը»։ Եվ նրա հետ դու էլ ասա, Տեր, հիշիր ինձ, երբ գաս քո արկայությամբ,
Հուկաս IG 42. Տեր, հիշիր ինձ, երբ գաս քո արքայությամբ, գործիր ինչպես անառակ որդին, որը թեպետ և հույժ հեռացավ Աստծուց և մեծամեծ մեղքերով միացավ դևերին, սակայն հիշելով հորգութը վերադարձավ և ասաց, հայր, մեղա երկնքի և քո առաջ, Ուկաս ԺԵ 18, հայր, մեղա երկնքի և քո առաջ, իսկ Տերն առաջին փառքին արժանացրեց նրան, գրված է, չկա որևէ մեկը առանց մեղքի, եթե մի օր անգամ ապրի աշխարում, չկա որևէ մեկը առանց մեղքի, եթե մի օր անգամ ապրի աշխարում, և դարձյալ քո առաջ չի արդարանա ոչ մի մարնավոր արարած, Ծաղմոս ԺԲ 2, քո առաջ չի արդարանա ոչ մի մարնավոր արարած, թող սա էլ իմանա ամեն ոք, որ թեպետ Աստված մեզ ստեղծեց իր պատկերով, մեզ համար մարդացավ և չարչարվելով մահացավ խաչի վրա, սակայն ունենք նաև Աստծո մեծ երախտիքը, խոստովանությունն ու ապաշխարությունը, որովհետև այն երկրորդ ավազան շնորեց մեզ, քանզի Աստված գիտեր մարդկանց մեղսասեր և թույլ բարկը, որ չէին կարող պահել ավազանի շնորները, նա պարգևեց մեզ անխոնջ խոստովանությունը, որովհետև որ չափել մեծ է մեղքը, բայց եվ գալիս է զղջման և խոստովանության, այն միայն մեղք է կոչվում և ջնջվում արտասուքով, իսկ նա, ով խոստովանության չի գալիս, թեպետ և փոքր է մեղքը, բայց մահու չափ է կոչվում և կոչվում է մեղք և անվերջ տանջանքների տանում այն ունեցողին, իսկ նա, ով խոստովանության չի գալիս, թեպետ և փոքր է մեղքը, բայց մահու չափ է և կոչվում է մեղք և անվերջ տանջանքների տանում այն ունեցողին, արդ եկեք Ադամի որդիներ, օրհնենք նրան, ով մեզ ստեղծեց իր պատկերով և ինքը սիրով դարձյալ հագավ մեր պատկերը, և փառավորենք նրան, որ կրկին անգամ գտա մեզ և ընդունի մեր դարձը, և արդ սրտագետ Աստված, եթե գտներ սրտանց զղջում և մեղա Սատանայի և կամ Ադամի սրտում, և արդ սրտագետ Աստված, եթե գտներ սրտանց զղջում և մեղա Սատանայի կամ Ադամի սրտում, և Նոյի ժամանակ Սոդոմցիների, Փարավոնի և կամ Չար Հուդայի մոտ մեծապատիվ և սիրալիր գտասրտությամբ կընդուներ նրանց, քանի որ անբավ է նրանց ողորմությունը, և այսքան չարիքներ և նեղություններ չէին գա մարդկանց որդիների վրա, և Աստծուն էլ հարկ չէ լինի մարդանալ և չարչարվել մարմնով մարդկանց սեղի համար, որ կամովին հանձն առավ, որովհետև մարդասեր է և ողորմած. Այ սա է բարձր աշտարակը, հաստատահիմն ու անսասանելի սանդուղքը, ահա հեշտանցիկ և դյուրին կամուրջը զղջումն ու խոստովանությունը, երբ սրտանց է կատարվում. Եկեք Աստծո սիրելիներ, վերցնենք այն և բարձրանանք Առաստված, որ միշտ կանչում է մեզ ասելով, եկեք ինձ մոտ ամենայն մեղքերից, տառապածներ, և ես կհանգստացնեմ ձեզ, Մատթեոս 11:28, եկեք ինձ մոտ ամենայն մեղքերից, տառապածներ, և ես կհանգստացնեմ ձեզ. Այս մասին գիտեն ամենքը, որովհետև երբ մեղավորը խոստովանում է և դուրս գալիս խոստովանավոր մոտից, թեթևանում է նրա խղճմտանքը և հանգստանում նրա հոգին, կարծես թե երկաթյա բեռը վերցրին իր թիկունքից, և արդ ուրախանում է Աստված, և ցնցում են հրեշտակները, տեսնելով զղջումը, որ արտասուքով և խոստովանությամբ է լինում, նաև զվարճանում են երկրի արդարների դասերը, և տեսնում են ապաշխարությունը, որը կատարվում է սրտանց ու անկեղծ. Ով դու մարդ, մի հապաղիր և մի ասա, շուտով դուրս կգամ մեղքերից և կդիմեմ Աստծուն, մի խորիր այդ քո մտքում, որովհետև այդ չար դևն է սերմանում քո սրտում,
որ ուշացնես եւ հանկարծակի անհույս մեռնես եւ նրա հետ այրվես հրում։ Մի խորիր այդ քո մտքում, որովհետև այդ չար դևն է սերմանում քո սրտում, որ ուշացնես եւ հանկարծակի անհույս մեռնես եւ նրա հետ այրվես հրում։ Եվ դարձյալ ասում է չար սատանան, ինձ տուր պատանեկությունդ եւ մեղքով կատարիր իմ կամքը, եւ երբ հույս ծերանաս, Աստծուն տուր քո անձը եւ բարվոք ապաշխարիր։ Սակայն դու մի խափվիր նրա չար պատրանքներից, որովհետև անհայտ է եւ չգիտես կծերանաս թե ոչ, դրա համար գոչում է իմ Աստունը, հիշիր քո արարչին մանկությանդ օրերին, ժողովող 12:1, հիշիր քո արարչին մանկությանդ օրերին, որովհետև այդ ժամանակ կարող ես ապաշխարել զորավոր մարմնովդ։ Գրում է աստվածային առաքյալը, ահա ընդունելի ժամանակը, 2 Կորինթացիների Ջ 2, քանի դեռ մարմնի մեջ ես և տերես քո կամքին նախքան ահավոր ատյանը, քանի որ Աստված այժմ բազմած է ողորմության աթոռին և ամեն ոք, որ մեղքին է պարտական, բայց գնում է նրա մոտ և թողություն ու ողորմություն է խնդրում, ստանում է նրանից, իսկ ով ուշացնում է, անզեղջ մահանում է։ Աստված վերջին օրը նստում է դատաստանի աթոռին և արդար իրավունքով ողորմություն չի անում, այլ հատուցում է ըստ գործերի։ Ահա հիրավի գոչում է մարգարեն Աստծո առջև և ասում. «Մեղավորին մահ չեմ կամենում, այլ նրա դարձը»։ Եզեկիել Ժ 32. «Մեղավորին մահ չեմ կամենում, այլ նրա դարձը, որովհետև նրա համար մարդացավ»։ Եվ մեկ այլ մարգարե ասում է. «Խոստովանիր մեղքդ, որ արդարանաս»։ Եսայի Ղ 26. «Խոստովանիր մեղքդ, որ արդարանաս»։ Եվ մեկ ուրիշն ասում է. «Անձամբ պատմեցի իմ մեղքերը, որովհետև նեխեցին հոգուս վերքերին»։ Սաղմոս Լ 5:6. «Անձամբ պատմեցի իմ մեղքերը, որովհետև նեխեցին հոգուս վերքերին»։ «Ու լաց եղա իմ մահճում և թրջեցի անկողինս արտասուքով»։ Սաղմոս Ջ 7. «Ու լաց եղա իմ մահճում և թրջեցի անկողինս արտասուքով»։ «Եվ ողորմյա Տեր իմ, որովհետև հիվանդացա հոգով»։ Սաղմոս Ջ 3. «Ողորմյա Տեր իմ, որովհետև հիվանդացա հոգով»։ «Նաև ողորմիր ինձ Աստված ըստ քո մեծ ողորմության»։ Սաղմոս Ծ 1. «Ողորմին ինձ Աստված ըստ քո մեծ ողորմության»։ «Եվ ողորմիր ինձ Աստված, քանի որ կող կոտեց ինձ մարդը, որը թշնամի է»։ Սաղմոս Ծ 3. «Ողորմիր ինձ Աստված ըստ քո մեծ ողորմության»։ «Եվ ողորմիր ինձ Աստված, քանի որ կող կոտեց ինձ մարդը, որը թշնամի է»։ «Եվ դարձյալ Տեր ողորմյա մեզ, որովհետև քեզ հուսացինք»։ «Եվ դու Աստված հույսն ես ապաշխարողների»։ Եվ այլ բազում այսպիսի խոսքեր, որոնք հույս են տալիս մեղավորներին և մխիթարում նրանց։ Դրա համար Տերն ասաց Պետրոսին. «Եթե քո եղբայրը քո դեմ շատ անգամ մեղք գործի և ասի ապաշխարում եմ, ներիր նրան»։ Ղուկաս Ժ 10:14. «Եթե քո եղբայրը քո դեմ շատ անգամ մեղք գործի և ասի ապաշխարում եմ, ներիր նրան»։ «Եթե մարդը ների մարդուն, դետես թե Աստված որքան առավել կների նրանց, ովքեր սրտանց դառնան դեպի նա»։ Ահա սիրելիներ, այս ամենը և շատ ուրիշներ, որ կան աստվածային գրքերում, թող մեզ օրինակ լինեն և անզեղջ չմնանք մեր մեղքերի մեջ, որովհետև սիրտը, որ չի զղջում ու ապաշխարում, նմանվում է Սատանայի սրտին, որն էլ նման է դարբնի սալին, որին թեպետ և բոլոր սուրբերը կռանի նման աստվածային խոսքերով հանդիմանում ու խփում են, բայց բնավ որևէ բից կամ հետք չի թողնում նրա վրա։ Այսպիսին էին Փարավոնի, Հուդայի և Նոյի դարաշրջանի սոդոմացիների սրտերը»։
Եվ այնքան հաճելի է ու բարձրագույն խոստովանության ու զղջման գործը, որ ոչ միայն եկեղեցու վարդապետներն ու աստվածային գրքերը գովեցին այն, այլև արտաքին իմաստասերները վկայեցին եւ հույժ գովեցին դրան, ով ունի այն, եւ թե պետք կրապաշտության մեջ էին, բայց այս մասին բարվոք խորհեցին, որովհետեւ Պյութագորասն ասում է. Մի ծածկիր մեղքերդ, այլ հանդիմանիր, որ բժշկվես։ Մի ծածկիր մեղքերդ, այլ հանդիմանիր, որ բժշկվես։ Եվ Տիմոթեոսն ասում է, ով բժշկից թաքցնում է մարմնի ցավը, չի կարող առողջանալ, նույնպես էլ ով թաքցնի մեղքերը, չի բժշկվի։ Ով բժշկից թաքցնում է մարմնի ցավը, չի կարող առողջանալ, նույնպես էլ ով թաքցնի մեղքերը, չի բժշկվի։ Արիստոտելն ասում է, ով հեզաբար խոստովանի իր մեղքերը, կհավասարվի անմեղին։ Եվ Գրիտարքոսն ասում է, նույն հարթակի վրա մի դիր կրակը հանդերձի հետ, նմանապես մի պահիր մեղքը սրտիդ մեջ։ Եվ Թեոդիմոսն ասում է, մեղքերն են, որ արգելում են աշխարհում Աստծո բարերարությունը։ Եվ մեկը սրանցից նայում էր մարդկանց գործերին և լալիս ասելով, «Վայ, որ ընդունային և իզուր ալեկոծվում եք»։ Մեկ ուրիշն էլ ծիծաղում էր մարդկային ցեղի վրա և ասում, «Հիրավի արժանի եք ծաղրանքի և որովհետև ծաղրում եք երեխաների պես»։ Իսկ մեկ ուրիշն էլ սրանցից նայեց մեծագույն քաղաքի վրա և ասաց, «Այ շեն, թե քանի տեր է փոխվել քեզ վրա, որն էլ իմաստությունը ունայն և սուտ է կոչվում և ավելորդ գործն աշխարի»։ Եվ Սուրբերից մեկ ուրիշն ասում է, «Երկիրն այլայլության և փոփոխման տեղ է, դրա համար պետք է մտապահել ասածներս և ատել աշխարհն ու նրա կերպարանքը և սիրել Աստծուն և նրա մնայուն բարիքները և խոստովանել սրտանց մեր մեղքերը, որ նրա թողության, որ նա թողություն շնորի, ինչպես որ խոստացավ իր անսուտ բերանով, և անդադար խնդրենք Աստծուն, որ անտես անի մեր հանցանքները և տա մեզ զղջման հոգի և մարմնեղեն սիրտ, լցված ջերմագույն ջրով և խառնված աստվածային հերով, և մեր միջից հանի քարեղեն սիրտը, որպեսզի բարի ոգով և ջերմ արտասուքով լաց լինենք մեր և մեր եղբայրների մեղքերի համար։ Եվ խնդրենք Աստծուց, որ մեզ անմեղ պահի, նաև մեր ննջեցյալներին բոլոր սուրբերի հետ արքայության արժանավոր դարձնի մեր Տեր Հիսուս Քրիստոսի, որով և որի հետ օրինյալ է ամենակալ Հայրը, կենթանարար և ազատիչ Սուրբ Հոգով հանդերձ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Վարդան Վարդապետ Այգեկցի, խոստովանության, զղջման և ապաշխարության մասին կարդաց Արման Ժորայ Բալյանը։ Երկյուածությամ